Բարև ձեզ հարգելի գործընկերներ, ես խնայելով ժամանակը ցանկանում եմ, որ դուք կներեք հարցերի միջոցով տանք ձեզ ուզող հարցերի պատասխանները։ Ազատություն։ Աջան դժգոհ ես Նարեկ ջան։ Պարոն Դանիելյան, ես ուզում եմ, եթե հասցրել եք իհարկե ծանոթանալ, հրապարակվել են հարցումները Միջազգային Հանրապետական ինստիտուտի կողմից իրականացված, ըստ այդ հարցումների խորհրդարանական ընտրություններում ձեր քաղաքական թիմը անցողիկ շեմին մոտ տոկոսներ է ստանալու, նախ ինչպես է գնահատում ես հարցման արդյունքները եւ արդյոք սրանք ինչ որ սպասելի պատկեր էր, որ դուք տեսաք եւ մյուս հարցը պարոն Դանիել, լավ, արձագանքեք, երկրորդ հարցը կարճ կը։ Շնորհակալ եմ հարցի համար, նախ ուզում եմ ձեզ հիշեցնել, որ այս ընթացքում տարբեր հարցումներ են արվել տարբեր կազմակերպությունների կողմից, հարցումների հետ կապված հետևյալը կարող եմ ձեզ ասել, հաշվի առնելով Հայաստանում տիրող իրավիճակը, դա վախի մթնոլորտն է, որ նաև իցույց տրվեց նաև վերջին շրջանում իշխող կուսակցության հանդիպումների ժամանակ, երբ որ մարդը սովորական մի հարց է տալիս եւ նման վերաբերմունքի է արժանանում, բնականաբար մարդկանց մոտ այդ վախի զգացումը կա, երբ որ մարդուն լայք դնելու համար Facebook-յան էջում աշխատանքից ազատում են, երբ որ այլ հայացքների համար մարդկանց աշխատանքից ազատում են, ինչ օբյեկտիվության մասին կարող ենք խոսել։ Բնականաբար հասարակության մեծ մասը խուսափում է պատասխանել հարցերին, ընտրության հետ կապված հարցերին։ Նաև գետնի վրա մենք տեսնում ենք, որ այդ բռնաճնշումները շարունակվում են եւ գամ ձեր հարցին, կարծում եմ, որ բավական ժամանակ կա, որ քաղաքական ուժերը այս 3 ամսվա ընթացքում իրենց ծրագրերով ներկայանան, իրենց ասելիքը ներկայացնեն, իրենց պլատֆորմները ներկայացնեն եւ մեր հասարակությունը եւ մեր հանրությունը հնարավորություն ունենա գնահատելու նախորդիվ տրված խոստումները, հատկապես իշխանությունների կողմից, որ 21 թվականին իր ծրագրերում գրեթե 99% ձախողվել է եւ բոլոր տրված խոստումները այսպես ասած տապալել է եւ այն ծրագրերի, որը կներկայացվի տարբեր քաղաքական ուժերի կողմից եւ թող մեր հայրենակիցները որոշեն ում են ավելի շատ իրենց նախապատվությունը տալիս։ Շնորհակալ եմ։ Պարոն Դանիելյան, բայց ինչ է կարծում, ինչու էին ձեր տոկոսները այդքան ցածր համեմատած 21 թվականի հետ։ Մենք էլ ունենք մեր հարցումները եւ այդ հարցումները բավականին, այսպես ասած, հուսադրող են եւ բավականին տարբերվում են այս հարցումներից, ինչը որ անցկացվել է կոնկրետ այդ կազմակերպության կողմից։ Մեր հարցումների արդյունքում քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը որևէ շանս չունի իշխանության գալու։ Այսինքն իրենց տոկոսները եւ իրենց հակավարկանիշը, նախ իրենց հակավարկանիշը ամենաբարձրն է, հետո իրենց տոկոսները որևէ մի կերպ հնարավորություն չեն տալիս իրենց մեծամասնություն ձևավորելու եւ հակառակը կա մի քանի այսպես ասած ձևավորված ուժեր, բևեռներ, որոնք շատ ավելի շատ հնարավորություններ ունեն, ինչը որ ներկայացված այդ հարցումների արդյունքում։ Շարունակեմ։ Հարցեր շատ կան, խնդրում եմ մեկ հարց եւ վերջ։ Ֆակտորը եմ։ Շնորհակալություն, պարոն Դանիելյան, ամեն դեպքում այս հարցման շրջանակներում Ռոբերտ Քոչարյանին վստահում է 3% հարցվածների, իսկ եթե սկիրակի ընտրություն լինի, Դաշնակցություն պլյուս Ռոբերտ Քոչարյան դաշինքին կընտրի ընդամենը 4%-ը, ինչ է կարծում, ինչու է այս տարիների ընթացքում ուժի վարկանիշը նկատմամբ վստահությունը գահավիժել։ Ես չեմ կիսում ձեր կարծիքը, պարոն Կիրակոսյան։ Կներեք դա իմ կարծիքը չի, դա այդ հարցման տարբեր հարցումներ կան, ինչից ենք վերցնում, որ օրինակ
ամենայն հարգանքով բոլոր սոցհարցումներ իրականացնող կազմակերպություններին։ Ինչից ենք վերցնում, որ ինչ որ մի կազմակերպության սոցհարցումները պետք է հիմք ընդունենք, այն մի սոցհարցումները հիմք չպետք է ընդունենք։ Կարծում եմ, որ մենք դեռ չենք մտել, այսպես ասած, ակտիվ քարոզչական դաշտի մեջ, մենք չենք մտել ակտիվ ընտրական process-ների մեջ եւ կրկնում եմ, բոլոր հարցումների, նաեւ գետնի վրա հանդիպումները, նաեւ մեր գնահատականները հետեւյալն է, որ հավաքական ընդդիմությունը շատ ավելի շատ քվեներ ունի, քան Նիկոլ Փաշինյանը եւ իր սատելիտ ուժերը։ Սա մեր գնահատականն է, կրկնում եմ, այս ընթացքում շատ բաներ կարող են փոխվել, այն առումով, որ ընդդիմությունը հնարավորություն ունի իր քվեները այսինքն իր ձայները ավելացնելու։ Նիկոլ Փաշինյանի ընկած վարկանիշը որևէ մի կերպ հետ բերելու հնարավորությունը ես չեմ տեսնում։ Մեր վարկանիշը բավականին բարձր է եւ մենք վստահ ենք, որ ապագա ընտրություններում մենք շատ ծանրակշիռ ներկայացում ենք ունենալու ազգային ժողովում։ Դա նաև մեր հանդիպումների ընթացքում აფիքսում ենք, գիտեք, որ Հայաստան դաշինքը ակտիվ հանդիպումների շարք է սկսել, մարզային հանդիպումների շարք է սկսել եւ ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ անգամ իշխանությունների կողմից, որ խոչընդոտներ են ստեղծում մեր համակիրների կամ մեր քաղաքացիների հետ հանդիպման վայրի հետ կապված, ճնշումներ են իրականացում տարբեր մեր աջակիցների կողմից, գիտեք, որ կալանավորումներ, ձերբակալություններ, մարդկանց վախեցնելու, չնայած այդ ամեն ինչին մենք տեսնում ենք, որ այդ մի քանի մարզերում հանդիպումները անց են կացվել լեփ-լեցուն դահլիճներում, անգամ մարդիկ այն տեղերը, որ նախատեսված են եղել, նստատեղերը նախատեսված են եղել, զբաղեցված են եղել, ներողություն եմ խնդրում բոլոր մեր հայրենակիցներին, որոնք ոտքի վրա են, այսպես ասած, մեր հանդիպումների ներկայացել եւ այդ առումով մենք վստահ ենք, ավելի քան վստահ ենք, որ մենք ունենք մեր հանրության աջակցությունը եւ վստահությունը։ TV 5 Պարոն Դանելյանը, ամեն դեպքում այս նոր հրապարակված հարցումները բոլոր իշխանականները այսպես տարածում են, այսպես ասում են, շրնդալից հաղթանակ ենք տանելու եւ այլն։ Դուք հույս ունեք, որ գոնե այս ընտրությունների ընթացքում, քանի որ սոցհարցումներով իրենք հաղթում են, ընդդիմադիրներին հանգիստ կթողնեն, իրենց ավտոբուսով քարոզարշավ կանեն, թե ամեն դեպքում կանխատեսում եք, որ ելի թիրախում լինելու է ընդդիմադիր ուժերը։ Շնորհակալություն։ Բնականաբար այս տարիների ընթացքում ընդդիմադիր ուժերը եղել են թիրախում եւ պատահական չէ, որ հարյուրավոր մեր աջակիցներ հայտնվել են, այսպես ասած, քրեական հետապնդումներ են ենթարկվել, աշխատանքից են ազատվել այդ մարդիկ, իրենց տարբեր գործարարներ, որոնք որ աջակցել են կամ մասնակցել են ընդդիմադիր հավաքներին, այդ մարդկանց գիտեք, որ ինչա կատարվել այդ մարդկանց բիզնեսների հետ եւ այս առումով բնականաբար ամենաշատ բռնաճնշումների, ամենաշատ հալածանքների ենթարկվել են հենց ընդդիմադիր հայացքներ ունեցող անձիկ կամ այն մարդիկ, որոնք չեն կիսում իշխանության մոտեցումները։ Ես նորից եմ կրկնում, ես համոզված եմ, այդ համոզմունքը ունեմ, որ որևէ մի քաղաքական ուժ այս պահի դրությամբ եմ ասում, չի կարող միայնակ 50+1% ստանալ։ Դա պարզ ճշմարտություն է, որը կարծում եմ, որ դուք եք կարծիքի հետ համամիտ։ Իսկ քաղաքական ուժերը, որոնք հայտ են ներկայացրել ընտրություններին մասնակցելու, այդ քաղաքական ուժերը գնալով ավելի են ուժեղանում, բլոկներ են ձևավորվում, այդ ուժերի կոնսոլիդացիա լինում եւ ես ուրախ եմ, որովհետեւ Նիկոլ Փաշինյանի եւ իշխող ուժի նպատակը դա ստեղծել մի մթնոլորտ, որտեղ որ ընտրողը չի ուզենա գնա մասնակցել ընտրական process-ներին, այսինքն հիասթափություն ստեղծի, ապաթիա ստեղծի, ֆոն ստեղծի, որ իրենք այլևս որևէ մի խնդիր չունեն, բայց կարծում եմ, որ դա թյուր կարծիք է եւ կրկնում եմ, ապագայում դուք կտեսնեք, որ շատ ավելի մեծ թափով եւ շատ ավելի հանդիպումների շարքով եւ մեր պլատֆորմները, մեր ծրագրերը ներկայացնելով մենք կհասնենք մեր նպատակին։ Ես այդ համոզմունքը ունեմ, շնորհակալ։ Free News Պարոն Դանելյան, դուք նշեցիք, որ տարբեր սոցհարցումներում դուք
այսինքն ընդդիմությունը առաջատար է, ժողովուրդը այդպես է կարծում եւ այսպիսով դուք նաեւ կասկածի տակ եք առնում ամերիկյան միջազգային ընկերության կողմից արված սոցհարցումները, ինչպես կարող է լինել, որ 3%, 3-4% սոցհարցումներով քվե ունեցող ուժը մի քանի այլ ընկերությունների կողմից ավելի առաջատար դառնա, այսինքն հակառակ պատկերը լինի։ Չգիտեմ, դուք ասում եք մենք հարցումներ ենք արել, քաղաքացիական պայմանագիրը լրիվ հակառակ պատկերն ունի։ Ինչպես եք դա մեկնաբանում, այդպես ո՞նց է հնարավոր, ինչպես եք մեկնաբանում դա։ Տեսեք, եթե չեմ սխալվում, 21 թվականի ընտրություններից առաջ էլ ասվում էր, օրինակ կոնկրետ մեր դաշինքի մասին է խոսքը, որ մենք որևէ շանս չունենք, որևէ հնարավորություն չունենք եւ այլը, սոցհարցումների մասին է խոսքը, որ նույն սոցհարցումները 21 թվականի ընտրություններից առաջ դրա մասին են խոսում, բայց եկեք գնահատենք հետեւյալ պատկերը։ Ես նորից եմ կրկնում, կոնկրետ մեկ սոցհարցմանը հղում անելը, ես չեմ համարում, որ այդքան էլ օբյեկտիվ է, որովհետև կրկնում եմ, կան այլ սոցիոլոգիական հարցումներ իրականացնող կազմակերպություններ, որոնք որ այլ պատկեր են նշում, այլ պատկերի մեջ միգուցե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը համեմատած այլ քաղաքական ուժերի ունի վարկանիշ որոշակի, բայց կրկնում եմ, հավաքական ընդդիմությունը շատ ավելի շատ քվեներ ունի, քան քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Եվ կրկնում եմ, հաշվի առնելով այն վախի մթնոլորտը, որ ստեղծված է իշխանությունների կողմից ընտրողների նկատմամբ ճնշումները, դա բավականին մտահոգիչ են։ Այդ իրավիճակը, որ ստեղծել է քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, մարդկանց ազատ կամահարտահայտման իրենց անկեղծ ասելիքը ասելու հնարավորությունը չի ընձեռում։ Եթե դուք ուշադիր եք եղել, մարդը գալիս է իմ հայրենի Տավուշի մարզում, մարդը գալիս է խնդրով իր խնդիրը բարձրացնում է, որ անարդարություն է տեղի ունեցել, որ իր աղջկան աշխատանքից ազատել են եւ աշխատանքի են տեղավորել մի մարդու, որը որ աֆիլացված է քաղաքացիական պայմանագիր կուսակցության հետ։ Եվ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ որևէ մի ձևով, որևէ մի կերպով չի ուզում տեսնել այդ պաշտոնում այդ մարդուն։ Հանկարծ ասում է չնշանակեք, հանկարծ այդ մարդուն չտեսնեմ մանկապարտեզի տնօրեն։ Դուք կարծում եք, որ այդ մարդիկ դրանից հետո ազատ խոսելու, իրենց կարծիքը արտահայտելու հնարավորությունը ունեն, իհարկե չունեն։ Իհարկե չունեն այդ հնարավորությունը։ Եվ ամենամեծ խնդիրը հենց կայանում է դրանում, որ Հայաստանում չի ստեղծվել մթնոլորտ, որ մարդը կարողանա իր սրտի ուզածը, իր մտածածը ասի։ Ես ավելին ասեմ ձեզ, ես տեղեկություններ ունեմ, որ տարբեր ուրեմն պետական մարմիններում խրախուսվում է, այսպես ասած, իշխանականներին լայքեր դնելը, կոմենտներ գրելը, ցույց տալ, որ սատարում են։ Եթե մենք այս իրավիճակում ենք հայտնվել, ինչ ազատ կամարտահայտման մասին կարող է լինել խոսքը։ Պարոն Դանիելյան, բայց Այլ հարցեր կան, գիտեք, մեկ հարց տվել եք արդեն։ News AM Իրան կներեք, որտեղ եք դուք այդ հարցումը անցկացրել, որ ասում եք մենք էլ հարցումներ ունենք արած։ Մենք այդ հարցումները անցկացրել ենք ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքով, ոչ միայն Երևան քաղաքում, այլ ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքում։ News AM Պարոն Դանիելյան, քիչ առաջ իշխանության ներկայացուցիչները հերթական անգամ պնդում էին, որ ընդդիմադիրների միավորվելու մասին այդ հայտարարությունները իրականում խաբեություն է։ Ընդդիմադիրները ընտրություններից հետո ստանալու են քվե, խաբեն հասարակությանը եւ վերավաճառեն իրենց քվեն։ Հիմա դուք կարող եք համոզել լավ հանրությանը մի քիչ էլ քաղաքացիական պայմանագրին, որ ձեր ձայները չի վերավաճառվի։ Լսեք, ինչ նշանակում վերավաճառվել։ Նախ դա ոչ կոռեկտ ձևակերպում է եւ
չեմ պատրաստվում մեկնաբանել այդ աբսուրդ այդ հայտարարությունները ոչ մի կերպ մեկնաբանելու ցանկությունը չունեմ։ Ինչ վերաբերվում է նրան, որ քաղաքական ուժերը ընտրական process-ներից հետո սահմանադրությամբ հնարավորություն ունեն կոալիցիա ձևավորելու, տեխնացու առաջադրելու, իրար հետ բանակցելու, այսինքն դա հակաօրինական է կամ հակասահմանադրական է, իհարկե ոչ։ Շատ տեղերում հենց նույն քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը կոալիցիա կազմել, նույն Երևան քաղաքում, ահավասիկ դրա օրինակը, տարբեր համայնքներում կոալիցիա կազմել եւ այդտեղ իշխանությունն է ձևավորել։ Հիմա իրենք ձեր խոսքով ասած ինչ էին արել, վերավաճառվել էին կամ վերավաճառվել էին, կամ ով է իրանց վաճառել, կամ իրենք ում են վաճառվել։ Այսինքն ինչ է նշանակում։ Դա կներեք էլի անտրամաբանական աբսուրդ անհիմն հայտարարություններ է եւ ես կրկնում եմ խորհրդարանական երկրում հնարավորություն ունեն խորհրդարան անցած քաղաքական ուժերը ձևավորելու կառավարություն, դա իրենց համանդրական իրավունքն է եւ ոչ մեկ իրավունք չունի, չգիտեմ, բռնանալու կամ չգիտեմ պիտակավորումներ կամ որակավորումներ տալու։ Մեր քաղաքացին տալու է իր ձայնը, եթե բանը հասնի ընտրություններին, հնարավորություն ունի տալու իր ձայնը եւ որոշողը Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն են։ Եթե Հայաստանի Հանրապետության քաղաքացիները որոշեն, որ իրենց քվեն տալիս են ընդդիմադիր այս կամ այն ուժի, որը որ իր ամբողջ գործունեության ընթացքում ցույց է տվել իր արմատական ընդդիմադիր լինելը, ուրեմն ինչի մասն է խոսքը։ Շնորհակալ եմ։ Կարծում